Համարն էր ենք նա։ Հա! Որես ոնց գորաց, արա հորս արա վախիցա։ Աշկից մտավ ականջից դուս եկավ, արա։ Բարև հայր ջան, շարունակում ենք խաղալ կոնտրաբանդ պոլիսի ինսպեկտոր ռեժիմը ու նայեք նոր ավտոս վերջապես, որ արել ենք նախորդ սերիայում, բերեցի ու նայեք ջարդել եմ շրակ բաբում ու բերել եմ կանգնացրել եմ հենց դեմը, մարդես մեկ անգամ սրտի մի անգամից նստեմ ու ճռստեմ հետևից, եկեք դե բանը շլակ բաբումը բացենք, էս միկրոֆոնը սխի ասենց հեռու բերենք մոտիկ, արի աղբետ ջան, մեր ռավիլան դե հիշում եք, պետքա 3500 կիլոգրամից ավել ոչ մի մեքենա չթողենք մտնի Հակարեստան, որովհետև մեր մոստերից մեկը վարիա գնաց է, թե չէ ջարդվելու է, ընգնի տենց մեռնի էլի աղբեր մի խոսքով։ Իննակենցի իգոձին միկրոս 990 կիլոգրամ, մենք շռում ենք նորմալ է, մենք ցենց ընդհանուր արագի մեջ նայենք, համարները ԵԵ-ի ուրիշ Ես շիշ գոլդ համարները արա, ով ունենք կոնտրաբանդիստ, Ակարիստանից մեկը կա սերի 44 տարեկան, Ակարիստանից երկու հոգի կա դաժը, մետ նենց որ նարսակի մետ լավ ստուգ ենք, եսի որտև հենց իմա Ակարիստանից է էլի, աղբեր մի խոսա էլի, բաշվասի դու արա միատ, ռոզի մաքուր է ես տղեն, մորըց ես բանրը նայնք, սրոկր է, նոյեմբեր, օգոստոս, նորմալա, այմա ազատես, էսօր խի ասենց մութ, ռազեժից, ընգեր ջան, առավոտվա ժամալ ինչ անպամացա, իս ձիված ես տվե, հաջորդ է, որ շլակվոմը ապսոս էր բայս դե, ասի վերեմ մած սիրուն, ավտոս կանգնաստեմ դեմ էլ է, բորդեր ստոպ, հետարքիրա, որ եսի ես ժարդում եմ ինձնից, ի, լավ չես դու արա, ինձնից փող չի տանում, $410, իդյալնի դասմոտր, մի անգամ ենց եկեք, կշրենք ես մեքենան, 1440, մի անտել սենց նայեմ, որ ինձ ուր ժամանակ չկորցնենք, մարդ ես կարող մի անգամ ենց, ոտ, դուրս արի մեքենայից էլ է, այս սրա մասին էր խոսքը, որ ասի մի անգամից կարողա դեմից երևա, էլ իզուր ժամանակ չկորցնենք իրա վրա, շոլեք, հաջորդը չէ, այսինքն, սպասիմ այդ սախ մոտից տանեմ նոր, գնաց, բմ, բմ, ջլմ, պլխք, օօ, նարկոցիկի, իրեք հատ, իզձիված ես տվո, այս սրանքը լհանի մեջերը սախ պետք է ստուգվի միատ, ստե ինչ վիճակա, միատ էլ ստեղ, հետո վաչ վասի դու, գնաց աղբեր ջան հեսա, հլնա երկուած տեղա պա է, ստե չկա, օրը ես սրանք է էլ հանի, ես շիմադաների մեջ էլ ալնելու ինձ թվումա, լստե, լդրները բան սաղ բացեք էլ է, սաղ բացեք այսի ձելնիքների տակով բանով պտի նայվի, համբալին նայ, արա, ուզում ես ամեն օր թույն ժամանակ անցկացնել և խաղալ ինձ հետ GTA 5-ի ամենաթույն Majestic Los Angeles սերվերում, ապա անցնում եք նկարագրության բաժին, սեղմում եք ռեֆերալ հղման վրա, նշում եք ունեք GTA 5 թե ոչ, նշում եք Los Angeles սերվերը, գրում ենք էլեկտրոնային փոստը, լոգինը, գաղտնաբառը և ներքևում նշում ենք իմ պրոմոկոդը, ռեգիստրացիայից հետո ներբեռնում եք լաունչերը և մտնում Los Angeles սերվեր, կսպասենք ձեզ մեր Discord-ում. Արա սրանց մեջ հես չկանտրաբանդա չի եղե, որա սե ինձ հա բացվում պաստորեն եսի, այսքան վաղ չեմ տես ես տե կանտրաբանդա լնի, ի, սպահուր այսքան, նա արասախ, ինձ թվում է էլ իմ տեղ կա, նոր չենք տեսի, օրինակ եսը բան ենք անելու, վերջում պարզվի մատորի մեջ կար, այս ենց վերևներով բանով մետ չկա, հա, մատորի մեջ հաստատ չկա, բայց ես վերջերս իշկան սենց ժամերով նայել եմ, մեկը էլի մի տեղ պահած է եղել, դրա համար եմ ուզում, միացեն շալցիլնը ուսումնասիրեմ, դեպ չկա, չկա, Մաքսիմով, 230, ապշիվկա պատալ կա, նայ, պատալոկի մեջ էլ կար, այ, ինձ զիված ես տվե, սպրոս կանտրաբանդի ունենք, ստեմ ու մոտիկ այսի անենք անպայման, էլը մի անգամից կոնեն նայենք, էլի աղբեր ժամանակ բան չկորցնենք, որոպեցես ինչ ծխած վիճակա մոտըդ, էլը կշրում ենք, 1290, ադքրավորոտայ, Ջիբրան Աբաս, պասպորտը, իյուլը անցելա, սրոգ գոդնսին արդեն պաստորեն, էսի նորմալա, քանի տարեկանս, 29, 44 տարեկան կանտրաբանդիստ ունենք, որտև, անունս տե չի բրնում, այ, ջքու համարը չի բրնում, ռեգիստրացիոնի նոմեր, ֆոտո ինքնա, ինքնա, չէ ինքը չի, արա, ֆոտոն էլ ինքը չի, օպիս գրուզով չունես, ֆարերը տա ծխած, ֆարերը, ռազմիտի ֆարերը երկու հատ, էլ ինչ չունի, հայլի չունի, ու մի հատ էլ դեֆեկտի կուզվը, մի հատ հայլի, դեֆեկտի կուզվը, ֆրա հետ գնա, անասոն, վես զապրիշոն, փախա, հաջորդ է, հատքրոևորոտա, եկելել է մունատ էր գալի վրես համբալը, սերի է մեկնել, հա, սնեգոդ էին արա, 230 հետ ինչը չեմ նշե,
ոնց երկու հայելի չուներ, եսը գիտեմ մի հայելի չունի, ուշադիր չեմ եղել։ Միակ բանը հետ էր, որ չեմ նշե։ Կատիլ ջարգալ, պասպորտը նորմալ է, տարիքդ 54 նորմալ է, իյուլ 21 նորմալ է, 991 է միած դու գենքլ է, 990 նեսի նորմալ է, համաները ուլը B4275, ետը, ես էլ է նորմալ, սրանք ոնց է ոչ մի ապրանք չեն, արա ակնա ծակ, երկու հատ հայելի չունի, միած բամպեր չունի, գնաս, այդ դրանք նշում ենք ուրեմն, միած ակ, բամպեր, երկու հատ հայելի, բարի գալուստ Ակարստան աղբեր ջան, Կադիր ջարգալ, հաջորդ է, մաֆիա 2-ից է էսի, լայքերը մի մոռացեք Կադիր ջան ու պատպիսկա եղեք ալիքին, ոնց 230, մի հատ էլ ջարդած ապակի ուներ, նայ համարյա իդեալական է, այս աղար, անում եմ մի բան չի հերիքում, տուրել է պասպորտըդ մեծ սենց նայենք, արագ ու սկսենք ստուգել, ուրեմն անումնը ստե նորմալ էր, ստե 18 ույլը, ույլ, ասամ 72, եսի նորմալ է, տուրիզմի նպատակով, մոյս ես ռեստվ, իսը ծուլթան, դեմքը իրաննա, սախ նորմալ է, միատ ունի տազը տանում, իրեք հատ բագաշ, երկուատել ոճար, դե բարի գալու ստապեր, դե դավայց է, հաջորդը, շուտ արեք, եսօրը լիձելական դասմոտր չեղավ, արա, հեյնա եղավ, միատ քոնն է արագնայեմ, նորմալ է վրոձի, մենք կշրենք, 1390, լազիզ նարան, դեկտեմբեր 78-ի, պասպորտը չի բրնում, արա ինչ պրադաժարա, դու ես քանից հետո էլ պրադաժեց, ես խոսում, ստե վոտո բաննըտ էլ չի բրնում, ով գիտի կագամ ստամ հեսը, բլանքը չի բրնում, չէ բրնում ալավ, չէ նորմալ է, օ, շտամպը չի բրնում, ընկեր ջան, քանի տարեկան ես, 36, ենք 44 տարեկանին եփ ենք բրնելու արա միատ, հլը կշրն նորից էսի, 1000-ի տեսի նորմալ է, զավետը ճիշտ է, դու հաստատ կանտրաբանդայի հետ կապ չունես արա այդ Մաքսանենգությունների հետ, բան տենց բան ռեց է չունես, հա դու, դու պրոստը սենց վատ թղթերով ես վրվրում։ Մենք բոլորով տեղափոխվել ենք Ռադմիր ԿՌՄՊ 11-րդ սերվեր, որը կարող եք խաղալ ձեր թույլ համակարգչով և ձեր iOS, Android հեռախոսներով։ Մտնում ենք Play Market կամ App Store և ներբեռնում Hustle Online, այնտեղ նույնպես ընտրում ենք 11-րդ սերվերը։ Խաղը լիովին անվճար է, ներբեռնելու համար անցեք նկարագրության բաժնի հղումով։ Սերվերը ունի շատ թույն գրաֆիկա, մեքենաների բոմբ մոդեր և այլ հետարքիր զբաղմունքներ։ Միացեք մեզ և անցկացրեք շատ թույն ժամանակ ինձ հետ, իսկ մենք անցանք մեր խաղին, KSI 9221 Իզաբել, ճիշտ է, սյոտ է, ֆրացիր հետ գնացիր, արա ֆոտոն էլ իրանը, չէր, օրնայան ետապոտ տասիր ու թողիր, արա սաղարի պրծա ֆոտոտ վերջում տեսա, որ դեմքդ քոնը չի, ասի մի անգամից կշռենք 3500 կիլոգրամ էլ եղավ, հետ ենք ուղարկում, հեյ նորա 4000, 180 դաժը, բացի դրանից ֆոտոից օպիս կրուզովն էլ ոնց, օպիս կրուզովը նայացի չո տոշնի էր, համարները ուրեմն SVD2209 կկ, էսի ճիշտ է, նախ բացի էս ամեն ինչը, նախ մի անգամից պրավիլավ եզդան նշեմ, հետո չմորանամ, ֆոտոն իրաննա, պասպորտի համարները, օգոստոսը ճիշտ է, հոկտեմբերը ճիշտ է, քանի տարեկան ես 24, մնացածը 4200, ես ինչքան էր, հա էսի տոշնի է, բայց ես օրենքի համար տոշնի չի, ռոձի վսյո, հետ գնա, ծանր է ավտո, տապեր, ես դուրը թե հպագեցի, հաջորդ է, 880, անգամից նայեմ ենք, 180 նա էլի մի բան, ասենք ոնց կարայի ես չնկատեի, Զաուր Թորոսյան, արա, դեմքը իրանը չի, ֆոտո, սարկած պասպորտա, Զաուր Թորոսյան, արա, Աբիդինյոնի է ռալի, ես թուղթն է ոնց որ իրանը չի բլանկը, նս պասպորտի համարը սարկել են, ոնց ֆոտոն ուրիշ է, համաները էլ ՌՑԿ, համաները չի բռնում ընկեր ջան, ռեգիստրացիոնի նոմերոք, տանում ես դու 4 հատ օճար, 1-2, քիչ ես տանում, չի բռնում, օպիս կրուզովը էլ չի բռնում, արա բագաժնիկ ունես, չէ դուս դե մոռացել 1 2 3 4 5 6 7, լավ ճիշտ է էսի, ապեր վես ձապրիշոն Թորոսյան ջան, արի ապեր զիլե 3840, սո սրան արդեն պալյոբոմու հետ պետք ա ուղարկենք, ինչ լնի չլնի, պրավիլա վեզդան արդեն խախտած ա, պասպորտի համարները բրնում ա, հունվար, օգոստոս ճիշտ ա, ստե անունը բրնում, արա ստե գույնը չի բրնում, ոնց որ, չէ բրնում ա, լավ ա, մետ պես մորացանք այսինս, անցնենք նոր սկսենք, VU7080 QV, ես էլ ա ճիշտ, ոպշում կոմոտ էլ ա, սաղ ճիշտ պետք պրոստը հետ ուղարկենք, դե արի մի անգամից հետ ուղարկենք, էլ խենք ժամանակ կորցնում, ծանր ապեր
Մոստը գնալու ես փլվես, հետո ինձ ասես խի թողիր, մի հատ չզգուշացիր։ Արի Նիվա ջան, արի, այսօր ոչ մեկին պետք չկա, վա, հետևից ընգնել։ Բայց հեսա գնում ենք այն պերեստրելկին, հեսա կոնտրաբանդա ենք ցել օդից։ $410 իդեալնի դասմոտը։ Չինգիզ Մեդվեդ, օգոստոս 21 ճիշտալ, Չինգիզ Մեդվեդեսի ճիշտա, մի հատ խալաձելնիկը ճիշտա, համաներն ենք նա։ Վա! Որես ոնց գորաց, արա հորս սարը վախեցա, ուր արա դու, վայ արա, 42 հոգի եկան արա, վախ արա ծուր խպեցի, վայ արա, ոնայ ու նետա պոտ արա, բում, շայտան, ով կայլս դե արա, ծլըղկ, գնաց, բակերին, գալ, վում, Աշկից մտավ ականջիս դուս եկավ արա, որ այն եմ ա վերևից գրակում, հորը սարև, որ մեկը վերևից ա գրակում, չեր նկատ է տավարին, ծեն արա, մերակ պադրոն չունեք, ձենգի դուստ է, ու ես ատեղ հասկացա, որ մենք շրջապակման մեջ ենք, մնա ստասոքի ընդամենը, Մերի $1,350 Օրը պրծավ գնացինք դեմ մյուս պերեստրելկի հետևից Օրես ավտոս ծխել են արա Ոյ ես գուլը կրակոսներից ոնց են ծխի ավտոս Նստի գնացինք Դենանք էլ էս իրոքը տենց արագ ավտո է որ ասում էին Էսի խաղի ամենա արագ ավտոն ան ամանավան ցնց ծունին գարած վիճակում Ձնանից արագ ավտո գոյություն չունի էս խաղի մեջ Դե հա ամեն մտած են ավտոների լավ արագա Գնացինք են կոնտրաբանդան ուրեմն դիմավորենք Դավացի արա հորը սարև ուրիշ գյադեք ենս տել Վայ ես Ու պեցի էլի պապեցի ձյարա, իչ յարա, մեր էլ է, դուք սայու սեն մրակովիչ արա, հինա վերևն, արա վերևից խի չէ իր օգնում, այ կապիկ, վերևից կայնաց խի չէ իր օգնում խպե իր միատ, հելը, որ դեց է գալիս ամալոտը, բրինյաց, $1,050 գնացինք, պադրոն չը մնաց արա, բայց հինա եկավ, նստի գնացինք, 50 վարկյան, խոդի դու արա, իի, արա խոդի դու, արա իսի մավտոն չի, Երկու, մեկ, զրո, սյո հա, արա չեն է, 4 րոպե ժամանակա տվե, որ եսա գալիս են կոնտրաբանդիստները, եկել են, արա եկել են, վայ, արա պահկված եստե, էնում ա խփում, մեր էլ է, մեր ար, Որը ջան ենով էր կաղկացիներից մեկ եկավ տակակցեց արը ջան արա Դավայ կոնտրաբանդան շուտ գողանում են քանի ընկերներ չեն եկե Դավայ եսի տարանք Օպ նիշտո եկո Եկ անարա անգերները Որը սարև պատրոնն ես պրծավ Մի հատ պատրոնը նմստե Ձուր խպեցի Երկու հատ կոնտրաբանդա կա լլ թրի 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 Ֆաներիկը սնլա անջատեմ Վայ ես քո արա Բաս ելի ես տե ուրիշ զենք է ունեմ Դավ է ռիվալվեր Ռիվալվեր գնաց Այո Ուֆ Ուր է մյուս կոնտրաբանդաները բա հեսա երկու հատն է Դավայ Սյո, $1,050, մորդինք համբալներին, այսօր այսքանը, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, տարացեք իմ վիդյոները և դիտեք իմ մյուս վիդյոները նույնպես, կսպասեմ ձեր կոմենտներին, կհանդիպենք հաջորդ սերիային, այսօր այսքանը.